թիմը ֆիլմասերների համար աշնանային տակ երեկոներ է խոստանում։ Մարդիկ պետք է ընտրեն հենց 5-ը, որովհետև 5-ը համագործակցում է այնպիսի ֆիլմ արտադրողների հետ, որոնք են օրինակ Netflix-ը, National Geographic-ը, եւ մենք առաջարկում ենք այնպիսի ֆիլմեր, որոնք որ համաշխարհային լայն ճանաչում են գտել։ Կինոյի վերածնունդից մինչև մեր օրեր համաշխարհային կինոշուկայի ամենաները մեր էկրանից չեն իջնելու։ Ունի կոնկրետ որդեգրած քաղաքականություն եւ ճաշակ, որը փորձում է հրամցնել իր հեռուստադիտողին, մենք ունենք կարգախոս 5-րդ ալիք մտածող մարդկանց համար։ Անհույս երազողների, անդառնալի ռեալիստների ու սյուրռեալիզմը գնահատողների, քրեական պատմությունների սիրահարների համար է 5-ի նոր եթերաշրջանը։ Մենք խոստանում ենք ամենակմահաճ կինոսիրողն էլ գոհ է մնալու։ Ах, как я была влюблена, мой друг, и что теперь? Կան ֆիլմեր, որոնք որ մենք նախընտրում ենք հենց օրիգինալ ձայնով մատուցել, քանի որ եթե մենք թարգմանեինք ֆիլմերը, ֆիլմը կկորցներ իր գեղարվեստական շատ արժեքներ դերասանի ձայնի ինտոնացիան։ Բայց մեր թիմը հավատացնում է, չեն լինի ֆիլմեր, որոնք հեռուստադիտողի համար անհասկանալի կլինեն։ Թարգմանությունը կներկայացնենք լուսագրերով։ Եթե ձեզ հետաքրքրում են իրական փաստերը, մեր փաստավավերագրական ֆիլմերը ձեզ անտարբեր չեն թողնի։ Պայթեցնելով պատմությունը, վավերագրական ֆիլմաշարը մեր եթերում հայերենով։ Համաշխարհային կինոշուկան պայթեցրած ֆիլմերի կուլիսային տեսարանները մենք ձեզ ցույց կտանք կինոհիթով։ Քանի որ մեր ֆիլմասեր հեռուստադիտողի մեծ ամասնությունը պատկերացում չունի նույնիսկ թե ինչպես է ստեղծվում ֆիլմը, ինչպիսի ահռելի աշխատանք է կատարվում, մենք նպատակ ունենք ցույց տալ հեռուստադիտողին այդ աշխատանքը, հետ կուլիսյան իրավիճակը, այդ հետաքրքիր ու հրաշալի կինոստեղծման աշխարհը։ Շաբաթվա 5-րդ օրից հետո հանգստյան օրերին էլ 5-ը առանց գեղարվեստական ֆիլմերի իր հավատարիմներին չի թողնի։ Շոք օրերից հետո աշունը 5-ի կինոմանների համար թեժ է լինելու։ Գանեմ Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։